ասել, ես շատ կարևորում եմ ընդհանրապես կոռուպցիայի դեմ պայքարը եւ պատասխանատվության նաեւ խիստ միջոցների կիրառման, Դրա այդ մեկտեղ պետք է մշտապես պահպանել իրավական ընդհանրապարքերի կանոնները։ Օրինակ, տեսեք, դուք ես այդ տեսանկյունը նույնպես տեսել եմ, որ տարածվում է, դե բնականաբար դա պետք է նախաքննության հարց դառնա, քննության առարկա դառնա, եւ ես կարծում եմ, որ դա դառնալու է քննությանը, կամ պետք է առնվազն ինչ-որ գնահատականի արժանանա, բայց քանի որ այս պահի դրությամբ այդ գործերով կոնկրետ իրականացվում է նախաքննություն, մենք ամեն դեպքում դրանցով այս պահին որևէ բողոք մտահոգություն կամ արձագանք չենք ստացել, բայց մանրամասն հետևում ենք ուշադրությամբ, եւ պետք է ասեմ, որ օրինակ Մամեդ Գրիգորյանի հետ կապված փաստաբանը գիտեք, որ ահազանգում է խոշտանգման ենթարկվում, ես հանձնարարել էի, որպեսզի կապեին փաստաբանի հետ եւ փորձեին հասկանալ կոնկրետ ինչու է խնդիրը, փաստաբանը նշել էր, որ այս պահին չի տեսնում անհրաժեշտություն ուղիղ մեզ դիմելու եւ մեզ հատուկ ուղված դիմում բողոք որևէ չունենք այս պահի դրությամբ, բայց առաջիկա հայցերից մեկում համապատասխան քրեակատարողական հիմնարկ մեր աշխատակիցները պատմում նույնպես կտեսակցեն, որովհետեւ մեզ համար որևէ նշանակություն չունի մարդը ինչ հանցանքի մեջ է մեղադրվում, որքան էլ որպես քաղաքացի ես չընդունեմ այո զազրելի համարեմ հանցանքը, ենթադրյալ հանցանքը եւ այլն, բայց միևնույն է, ազատությունից զրկման հարցում պարտավոր եմ ցուցաբերել միատեսակ մոտեցում, ես որ առաջիկա այցելից մեկում կդինեն տեսը առանձնազրույց այդպես Մամեդ Գրիգորյանի հետ, դա առաջիկայում դեպի մենք աշխատում ենք, դա մեր աշխատանքի սկզբունքն է, փորձենք իրենից բազմել մանրամասները այդպես, նաև փաստաբանի հետ կլինեն կապի մեջ, ինչպես որ միշտ աշխատում ենք։ Ցանկացած դեպքում, երբ հրապարակային ահազանգ է լինում մանրամասն հանրային նշանակության, հանրային հետաքրքրություն ունեցող գործով, որ խոշտանգում է տեղի ունենում, ես օրենքի ուժով պարտավոր եմ արձագանքել այդպես, բայց այս պարտությամբ չէ, կոնկրետ թե փաստաբանը որտեղ նշել է, որ առողջական քննիները համապատասխանել են ազգային զեկման հետ, մենք մեզ ուղղված կոնկրետ ցուցակ չունենք, մենք մեր փաստաբան գործընկերոջ հետ հետակայումն պես կաշխատենք եւ պես կապի մեջ կլինենք, տեսնենք։ Ես եմ այցելել եւ առաջին օրն էր, ձերբակալման առաջին օրն էր, դուք հիշում եք այդ ժամանակ, երբ փողոցություններ էին տեղի ունենում եւ լարված էր վիճակը եւ այլն, ես բնականաբար պատահոր էի այցելել, որովհետեւ դարձյալ էր որևէ նշանակություն չունի, ես այցելել եմ այդ ժամանակ առանձնազրույց է եղել եւ այլն, այդ ժամանակ պարզապես ինքը նշեց, որ որոշակի դեղերի կարիք ունի, բայց արդեն ձերբակալվածների պահման վայրը, ես պետք է ասեմ, շատ պատշաճ արդեն բժշկական հետազոտություն է, մեր առանձնազրույցից հետո բժշկուհիրը կամ բժշկուհին սպասում էր, որ մտներ հետազոտեր եւ այդ դեղերի հարցն այդ քննարկին, այսինքն մենք այդ առումով մինչ այս պահը խնդիր չենք տեսել, որովհետեւ այդ պահին պետք է ստանալ, հիմա միակ առաջին ահազանգը որ եկավ, այսպես ասեմ, դա փաստաբանից էր, որովհետեւ դրանից հետո այլևս չենք տեսել այդ անապախ արձագանքի անհրաժեշտությունը, այդ պահին պետք է, որովհետև նոր էր ձերբակալված եւ իրավիճակներ նաեւ տեղի պատկերում։